Բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, երազներ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ։ Եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել։ Եթե չեք կարող այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ յութուբյան ալիքներում, Ինստագրամում, ֆեյսբուքյան ալիքներում, Ադնակլասնիկում, Կոնտակտում։ Գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, ցուցակարգեր կան, հմայախոսություններ կան, կանխատեսումներ կան, որոնք ես գիտեմ, որ ձեզ ձեր ամբողջ կյանքի ընթացքում պետք է գալիս։ Ինչ եմ ուզում ես, սիրելիներս, այսօր ձեզ նվիրել։ Ես այսօր ձեզ ուզում եմ նվիրել մի շատ հետաքրքիր ծիսակարգ, որի ժամանակ դուք ձեր վրայից մենք կհեռացնենք կապանքները, կավերը, շղթաները, որոնք որ չեն թողնում, որ դուք կամ ձեր հարազատները առաջ գնաք, զարգանաք։ Ինչպես են իրեն ցույց տալիս այդ կապանքները, շղթաները։ Գիտեք ինչ, սիրելիներս, երբ որ դուք զգում եք, որ շարժվում եք, աշխատում եք, բայց աշխատանքի մեջ հաջողություն չկա, աշխատավարձը չի բարձրանում, կարիերայի մեջ աճ չկա, զգում եք, որ անընդհատ դուք ինչ-որ կանգնած իրավիճակ եք։ Եթե նույնիսկ անձնականի մեջ տեսնում եք, որ ամուսնացած եք, բայց երեխաներ չի լինում, զգում եք, որ ամուսնացած չեք, բայց չեք կարողանում ամուսնանալ, չեք կարողանում ձեր կյանքի կեսը գտնել, ձեր ընկերը գտնել։ Ընդհանրապես նման իրավիճակները, սիրելիներս, էզոտերիկները, պայծառատեսները դա համարում են ոնց որ անվանում են սև կապեր, սև արգելակներ։ Շատ դեպքերում լինում է, որ մարդկանց վրա կատարում են նման մոգական գործողություններ, և մարդիկ ոնց որ չեն առաջ գնում, չեն զարգանում, և մարդը ինչ է, մարդը կորցնում է ամենաթանկարժեք բանը՝ ժամանակը, որովհետև մարդու ժամանակը դա անսահմանափակ չէ, մարդու կյանքը ոնց որ ակնթարթ լինի, իսկ եթե մարդը կանգնած է, չի զարգանում, ինքը առաջ չի գնում, ընտանիք չի ստեղծում, իր գործը չի կատարում, ինքը իր միսիան էլ չի կատարում։ Շատ դեպքերում ինքը իր կյանքից դժգոհ է, իր ֆինանսականից դժգոհ է, նույնիսկ լինում են, որ գիտեք ինչ, մարդկանց համար ոնց որ կյանքը դառնում է անհամ, ինքը կյանքից չի երջանկանանում, չի ուրախանանում։ Երբ որ դուք տեսնում եք, որ ձեր վրա կան նման խնդիրներ, երբ որ դուք տեսնում եք, որ դուք ձեր կյանքի մեջ առաջխաղացում չունեք, ուսման մեջ, անձնականի մեջ, ֆինանսականի մեջ, երբ որ զգում եք, դոփում եք նույն տեղում, դուք ինքներդ կարող եք մասնակցել այս ծիսակարգին։ Ձեզ ոչ մի բան հարկավոր չէ, ուղղակի հնարավոր է, եթե ինչ-որ աղոթք գիտեք, կարող եք ձեր աղոթքը կատարել։ Երբ որ դուք զգում եք, որ այդ խնդիրները կան, դուք կարող եք մտքով մտածել, որ այդ խնդիրները ձեզանից գնում են, ձեզանից հեռանում են, փախնում են։ Ուղղակի պետք է հետևեք իմ կատարած գործողություններին, եթե ես ինչ-որ աղոթք եմ ասում, ամեն եմ ասում, կրկնեք ձեր մտքի մեջ ամեն բառը։ Դուք կարող եք այս գործողությունը կատարել նաև ձեր հարազատի համար։ Եթե դուք զգում եք, որ ձեր տղան, ձեր ամուսինը, ձեր երեխան, ձեր հարազատը առաջ չի գնում, չի զարգանում, աճ չկա իր կյանքի մեջ, բոլոր ոլորտները կամ թեկուզ մեկ ոլորտը, երբ որ տեսնում եք իր կյանքի մեջ կանգ է, կանգ է, դուք կարող եք իր համար այս գործողությունը կատարեք, միայն այն փոփոխությամբ, որ ձեր դեմը դրած լինի ձեր այդ հարազատի նկարը, հետո արդեն երբ որ գործողությունը կատարում վերջացնում ենք, նկարը կարող եք պահել Աստվածաշնչի մեջ և Նարեկի մեջ։ Ընդհանրապես, գիտեք ինչ, կամ պարտադիր չէ, որ քրիստոնյաներ լինեք, մուսուլմաններն էլ կարող են տեսնել այս ծիսակարգը և օգտվել, որովհետև Աստված մի հատ է, տիեզերքի արարիչը մի հատ է, և քրիստոնյաների, և մուսուլմանների, և Աֆրիկայի անհավատների համար Աստվածը մի հատ է, տիեզերքի արարիչը մի հատ է։ Եթե, գիտեք ինչ, շատ դեպքերում ես որ ծիսակարգերը տալիս եմ, մարդիկ հարցնում են, քանի անգամ կարող ենք մենք նայել։ Գիտեք ինչ, երբ որ զգում եք հոգեպես, որ այդ օրը ձեզ պետք է նայել, նայեք։ Ձեր ինտուիցիան, եթե ձեզ ուղղորդում է, որ դուք այս ծիսակարգը նայեք, նայեք, պարտադիր չէ, որ 10 անգամ նայեք, 40 անգամ նայեք, ինչքան ձեզ հարկավոր է, ինչքան ձեզ պետք է, ձեր սրտին հաճելի է, այդքան էլ նայեք։ Ուղղակի, սիրելիներս, չի կարելի այս գործողության ընթացքում, երբ որ դուք ձեզ համար եք անում, դնեք ձեր հարազատի նկարը։ Ձեզ համար առանձին եք նայում, ձեր հարազատի համար առանձին եք նայում։ Այս մոմերը հատուկ ձևով կապված է, դա ցույց է տալիս այն կապակները, այն արգելքները, որը կա ձեր վրա կամ ձեր հարազատի վրա։ Կա և օրհնած ջուր, սիրելիներս, ես աշխատում եմ օրհնած ջրի վրա, օրհնած ջրի վրա էլ կատարված է հատուկ աղոթք, այդ աղոթքն էլ բոլոր էգրեգորի մարդկանց համար է։ Աղոթքը ինքը հատուկ վիբրացիա ունի, ինքը հատուկ էթիկա ունի։ Կերպները, իսկ արդեն երկրորդ գործողության ընթացքում լրիվ մաքուր մոմերով եմ աշխատում, աղոթքներով եմ աշխատում, նորից ուրիշ արդեն ջրի վրա ենք աշխատելու, որի ընթացքում նաև գնում է ձեր բիոէներգետիկ դաշտի և մաքրման պրոցես, և պաշտպանության։ Հասկացաք, սիրելիներս, ձեզ միայն հարկավոր է, որ դուք հետևեք այս գործընթացին։ Ձեզ համար է դուք եք նայում, եթե ձեր հարազատի համար է, միայն ձեր նկարը դրեք ձեր դեմը և ձեր մտքերը ուղղորդեք ձեր հարազատի գործերի հաջողության համար։ Վերցնում ենք օրհնած ջրով ամանը։ Լավ կլինի, որ այս գործողության ընթացքում կանայք, եթե լավ կլինի, որ մենակ լինեք, ձեզի խանգարող ոչ մի մարդ չլինի։ Կիսատ չթողնեք, մինչև վերջ նայեք։ Կիսատ չի կարելի։ Լավ կլինի, եթե կանայք եք, մազերը փռած լինի, ձեր տաբատի գոտիները արձակված լինի, եթե տղամարդիկ եք, նույնպես թուլացրած լինի տաբատի գոտիները, եթե մատանիներ կա, ձեր մատերի վրա հանեք, որովհետև մատանիները արգելափակում են ինֆորմացիայի առաջընթացը, սիրելիներս, կարող եք չստանաք դուք արդեն այդ ինֆորմացիան։ Հանեք ձեր վրայից մատանիները, հանեք ձեր վրայից օղերը։ Որովհետև մատանիները արգելափակում են ինֆորմացիայի առաջընթացը, սիրելիներս, կարող եք չստանաք դուք արդեն այդ ինֆորմացիան։ Հանեք ձեր վրայից մադանիները, հանեք ձեր վրայից օղերը։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղիցի անուն քո, եկեսցի արքայություն քո, եղիցի կամք քո, որպես երկինս եւ երկրի, զհաց մեր հանապազօր տուր մեզ այսօր, եւ թող զպարտինս մեր, ինչպես որ մենք թողունք մերոնց պարտապանած, եւ մի տանի մեզի փորձութեան, այլ փրկեա մեզի չարէ, զի քո է արքայություն եւ զօրություն եւ փառք յաւիտեանս յաւիտենից։ Ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղիցի անուն քո, եկեսցի արքայություն քո, եղիցի կամք քո, որպես երկինս եւ երկրի, զհաց մեր հանապազօր տուր մեզ այսօր, եւ թող զպարտինս մեր, ինչպես որ մենք թողունք մերոնց պարտապանած, եւ մի տանի մեզի փորձութեան, այլ փրկեա մեզի չարէ, զի քո է արքայություն եւ զօրություն եւ փառք յաւիտեանս յաւիտենից։ Ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղիցի անուն քո, եկեսցի արքայություն քո, եղիցի կամք քո, որպես երկինս եւ երկրի, զհաց մեր հանապազօր տուր մեզ այսօր, եւ թող զպարտինս մեր, ինչպես որ մենք թողունք մերոնց պարտապանած, եւ մի տանի մեզի փորձութեան, այլ փրկեա մեզի չարէ, զի քո է արքայություն եւ զօրություն եւ փառք յաւիտեանս յաւիտենից։ Ամեն։ Փառքի ու զօրութեան Տէր, թող քո օրհնությամբ, քո զօրութեամբ վառվեն բոլոր արգելքները, վառվեն բոլոր կապանքները, բացվեն բոլոր շղթաները, բացվեն բոլոր կապերը, ինչը չի թողնում մեր բոլորի հաջողության առաջընթացին, ինչը արգելակում է մեր անձնականի առաջընթացին, ինչը արգելափակում է մեր ֆինանսական աճը, ինչը արգելափակում է մեր անձնական աճը։ Թող տիեզերական Արարչի ձեռքով, տիեզերական Արարչի կամքով, երկնային Տիրոջ ուժի միջոցով մաքրվի բոլոր արգելքները մեր բոլորի վրայից։ Բացվեն բոլոր կապանքները, բացվեն բոլոր կապերը, բացվեն բոլոր արգելքները։ Մեր բոլորի վրայից։ Ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղիցի անուն քո, եկեսցի արքայություն քո, եղիցի կամք քո, որպես երկինս եւ երկրի, զհաց մեր հանապազօր տուր մեզ այսօր, եւ թող զպարտինս մեր, ինչպես որ մենք թողունք մերոնց պարտապանած, եւ մի տանի մեզի փորձութեան, այլ փրկեա մեզի չարէ, զի քո է արքայություն եւ զօրություն եւ փառք յաւիտեանս յաւիտենից։ Ամեն։ Թող Աստծո կամքով, Տիրոջ զօրութեամբ բացվեն բոլոր կապանքները, բացվեն բոլոր շղթաները, բացվեն բոլոր արգելքները։ Ինչը որ չի թողնում, որ մենք բոլորս առաջ երթանք, զարգանանք, մենք մեզնից ուրախություն ստանանք։ Ինչ որ փակում է մեր անձնական երջանկությունը, ինչը փակում է մեր ֆինանսական հաջողությունը, ինչը արգելակում է մեր երջանկությանը, թող բոլոր կապանքները Աստծու կամքով բացվեն, Աստծու ձեռով բացվեն։ Իմ հետևորդները, ովքեր որ նայում են, ովքեր որ դիտում են, ձերբազատվեն այդ կապանքներից, ձերբազատվեն այդ արգելքներից, ձերբազատվեն այդ շղթաներից։ Աստծո կամքով, Տիրոջ կամքով, Տիրոջ զորությամբ, Տիրոջ օրհնությամբ ձերբազատվենք այդ շղթաներից, այդ կապանքներից, ինչը որ չի թողնում, որ մենք առաջ գնանք, զարգանանք, ինչը որ փակում է մեր բոլորի առաջընթացը, առաջխաղացումը, զարգացումը, ֆինանսականի մեջ, անձնականի մեջ, կարիերայի մեջ։ Ինչ արգելքներ որ կա, Աստծո կամքով վառվում են, Աստծո կամքով փլուզվում են, Աստծո կամքով քանդվում է, խարխլվում է, մեր բոլորի դեմ բացվում է մաքուր ճանապարհ, մաքուր ուղի, առանց արգելքների, առանց կապանքների, առանց խոչընդոտների։ Աստծո զորությամբ, Աստծո օրհնությամբ բացվում են բոլոր կապանքները, վառվում են բոլոր արգելքները, մեր բոլորի առջև բացվում է լուսավոր ճանապարհ։ Մենք բոլորս ձերբազատվում ենք արգելքներից, խոչընդոտներից, կապանքներից և մոգական, և հոգեպես, որովհետև կա և մոգական կապանքներ, որ նոր մարդիկ են անում իրենց չար ձեռքով, նաև կա մարդկային վախեր։ Մենք բոլորս ձերբազատվում ենք այդ կապանքներից։ Մենք բոլորս ձերբազատվում ենք այդ արգելքներից, և կախարդական, և մոգական, և հոգևոր։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղեցի անուն քո, եկեսցե արքայություն քո, եղեցի կամք քո, որպես երկինս և երկրի, զհաց մեր հանապազօր տուր մեզ այսօր, և թող զպարտինս մեր, ինչպես որ մենք թողունք մերոնց պարտապանած, և մի տանի մեզ ի փորձութեան, այլ փրկեա մեզ ի չարէ, զի քո է արքայություն և զօրութիւն և փառք յաւիտեանս յաւիտենից։ Ամէն։ Մենք բոլորս մաքրվեցինք արգելքներից, կապանքներից, վախերից, շղթաներից, և մի տանի մեզ ի փորձութեան, այլ փրկեա մեզ ի չարէ, զի քո է արքայություն և զօրութիւն և փառք յաւիտեանս յաւիտենից։ Ամեն։ Մենք բոլորս մաքրվեցինք արգելքներից, կապանքներից, վախերից, շղթաներից։ Հայր մեր, որ երկինս ես, եղեցի անուն քո, եկեղեցի արքայություն քո, եղեցի կամք քո, որպես երկինս և երկրի, զհաց մեր հանապազօր տուր մեզ այսօր, և թող զպարտինս մեր, ինչպես որ մենք թողունք մերոնց պարտապանաց, և մի տանի մեզ ի փորձութեան, այլ փրկեա մեզ ի չարէ, զի քո է արքայություն և զօրութիւն և փառք, յաւիտեանս յաւիտենից։ Ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, եղեցի անուն քո, եկեղեցի արքայություն քո, եղեցի կամք քո, որպես երկինս և երկրի, զհաց մեր հանապազօր տուր մեզ այսօր, և թող զպարտինս մեր, ինչպես որ մենք թողունք մերոնց պարտապանաց, և մի տանի մեզ ի փորձութեան, այլ փրկեա մեզ ի չարէ, զի քո է արքայություն և զօրութիւն և փառք յաւիտեանս յաւիտենից։ Ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղեցի անուն քո, եկեղեցի արքայություն քո, եղեցի կամք քո, որպես երկինս և երկրի, զհաց մեր հանապազօր տուր մեզ այսօր, և թող զպարտինս մեր, ինչպես որ մենք թողունք մերոնց պարտապանաց, և մի տանի մեզ ի փորձութեան, այլ փրկեա մեզ ի չարէ, զի քո է արքայություն և զօրութիւն և փառք յաւիտեանս յաւիտենից։ Ամեն։ Աստծո պաշտպանությունն է մեր բոլորի վրա։ Աստծո օրհնությունն է մեր բոլորի վրա։ Աստծո զօրությունն է մեր բոլորի վրա։ Աստծո լույսն է մեր ճանապարհներին։ Աստծո հույսն է մեր բոլորի սրտերի մեջ։ Երկնային Տերն է մեզ բոլորիս ուղղորդում մեր կյանքի ճանապարհների մեջ, ինքն է լույս տալիս, իր լույսն է, իր զօրությունն է, իր ուժն ու իր հնարավորությունն է մեր բոլորի կյանքի մեջ։ Չկան արգելքներ, չկան կապանքներ, չկա շղթաներ։ Աստծո երկնային ուժով ամեն ինչ մաքրվել է ձեր բոլորի ճանապարհներից, ձեր բոլորի կյանքի բոլոր ոլորտներից։ Աստծո լույսն է ձեր բոլորի վրա։ աղքատությունն ձեր բոլորի հետ։ Աստծո պաշտպանությունն է ձեր բոլորի վրա։ Աստված է ղեկավարում ձեր բոլորի կյանքը։ Աստված է ուղղորդում ձեզ ձեր կյանքի ընթացքում։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղեցի անուն քո, եկեսցի արքայություն քո, եղեցի կամք քո, որպես երկինս եւ երկրի, զհաց մեր հանապազօր տուր մեզ այսօր, եւ թող զպարտինս մեր, ինչպես որ մենք թողունք մերոնց պարտապանած, եւ մի տանի մեզի փորձութեան, այլ փրկեա մեզի չարէ, զի քո է արքայություն եւ զօրութիւն եւ փառք յաւիտեանս յաւիտենից։ Ամէն։ Հայրը Սուրբ, Որդին Սուրբ, Հոգին Սուրբ։ Հայրը Սուրբ, Որդին Սուրբ, Հոգին Սուրբ։ Հայրը Սուրբ, Որդին Սուրբ, Հոգին Սուրբ։ Մարդիկ կան նստած հիմա այս ուղիղ եթերի ժամանակ, որ իրենք իրոք ուժեղ խնդիրներ ունեն։ Անպայման նայեք, անպայման նայեք ու ձերբազատվեք այդ նեգատիվից։ Հենց հիմա ուղիղ եթերը ովքեր որ դիտում են, իրոք մարդիկ կան, որ իրենց վրա կար այդ արգելքները, կար այդ արգելքները, որ իրենք ոնց որ իրենց կյանքի ժամանակը կանգնած լինի, ամեն օրը, ամեն վայրկյան իրար նման լինի։ Անպայման օգտվեք այս ծիսակարգից, սիրելիներս։ Ձեր մտքի մեջ պատկերացրեք այս վախերը, նաև պատկերացրեք Աստծո զորությունը, Աստծո պաշտպանությունը, Աստծո հնարավորությունը, և ինքնին կյանքը ձերբազատվեք, Աստծո կամքով կձերբազատվեք բոլոր տեսակի նեգատիվներից։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղեցի անուն քո, եկեսցի արքայություն քո, եղեցի կամք քո, որպես երկինս և երկրի, զհաց մեր հանապազօր տուր մեզ այսօր և թող զպարտինս մեր, ինչպես որ մենք թողունք մերոնց պարտապանած, և մի տանի մեզի փորձության, այլ փրկեա մեզի չարէ, զի քո է արքայություն և զորություն և փառք յաւիտեանս յաւիտենից։ Ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղեցի անուն քո, եկեսցի արքայություն քո, եղեցի կամք քո, որպես երկինս և երկրի, զհաց մեր հանապազօր տուր մեզ այսօր, և թող զպարտինս մեր, ինչպես որ մենք թողունք մերոնց պարտապանած, և մի տանի մեզի փորձության, այլ փրկեա չարէ, զի քո է արքայություն և զորություն և փառք յաւիտեանս յաւիտենից։ Ամեն։